Schilders, որպես քաղաքների հակակողմություն կոալիցիայի կառավարման խորհրդինախագահ, ուզում եմ խոսել ողջ ու խոսով, հետո ասեմ հարցերից, լարացնեմ այդ շարքը։ Այո, շատ ծրագիր է իրականացված ԲԿԳ շրջանակում, ուզում եմ նշել, որ վերջին տարիներին լավ համագործակցություն կառուցված կոալիցիայի իրավաբանել հայկական ասոցիացիայի արտահայտության նախարարության և վարչապետի աշխատակազմի Տիկին Աֆրիկյանի ղեկավարած բաժնի հետ, դա ուզում եմ առանձնացնել, որտեղ շատ կարևոր է համագործակցությունը, որ պետական կառավարման մարմինները կարողանան լսել քաղաքացիական հասարակության ձայնը, որոնք յուրահատուկ միջնորդ են պետական ծրագրերով իրականացվող շահառուների, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների, և այդ ձայնը լսել է պետք է լինի։ Եվ հենց այս ծրագրի շրջանակում սային հարցն է, նա բերում ինստիտուտը, որը շատ է ուզում Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, և մի քիչ այսպես օրենսդրական փաթեթը մշակում է պետական կառավարման մարմինների ներկայացուցիչների կողմից, որոնք իրենց պաշտոնական գործառույթներն են, բայց հասկանալի է, եթե մշակում են, ապա ինչպես պետք է մշակեն, եթե քաղաքացու աչքը, ձեռքը այդտեղ չի։ Հետևաբար ես ուզում եմ կարևորել այն ֆոկուս խմբերի քննարկումները, որ իրականացան այս ծրագրի շրջանակներում, դրանք մասնակից եղան քաղաքացիական հասարակության ներկայացուցիչները, այդ թվում մեր կառույցից, մեր կազմակերպությունը նույնպես ակտիվորեն մասնակցեց, տնտեսական իրավունքի կենտրոն հասարակական կազմակերպությունը, և տվեցին բազմաթիվ առաջարկություններ, որոնք տեր են թեթևելության մեջ, փաթեթի հետ չգիտեմ, այդ կներին հետ չեմ կարողացել ներգրուցել, և հետևապես մի քանի հարց ունեմ այդ առումով։ Ցանկանում եմ, որ այս համագործակցությունը էլի շատ շարունակվի, որտեղ քաղաք հասարակության ձայնը շատ կարևոր է պետական հարցեր լուծելու համար։ Կներեք, սա հարց է, որտեղ երեք հարց ունեմ, էլի հեսա խմբավորած կներկացնեմ։ Սա մի հարց է, որը վերաբերում է ընդհանրապես օրենսդրական աշխատանքի վրա կատարող ծախսերի և դրանց ծախս արդյունավետության առումով, որտեղ մենք շատ ծախսեր ենք կատարում, թե բյուջետային, թե վարկային, թե դրամաշնորհային, բայց օրինակ էլեկտրոնային կառավարման շատ համակարգիչ չեն աշխատում պարզապես, տվյալների բազաները տարբեր կառույցների չեն լինում, ես վերջերս պետական ռեգիստրում նամակ գրել եմ Տիկին Գերապյան, ձեր դեկին հարությունների, նման պատասխան եմ սպասում, հեսա սկսել եմ նաև վարչական վարույթ, կորուցում համակարգակործում է դիրեկտորային համակարգի չգործիք, ասեմ, իրավաբանական ազիտ տվյալները փոփոխելու հետ կապված։ Հիմա հարցս այս ծրագրի շրջանակներում, ինչքան բյուջետային, վարկային և դրամաշնային միջոցներ ածախսվել, ինչքան ժամանակ է իրականացնում, եթե կապը կա հաշվառումը, եթե չկա, չկա, ինչքան ժամանակ է մշակում, ինչու է հարցս։ Մի չորս օր առաջ քննարկենք վարչական իրավախախտումների վերաբերող ծրագիրը, աշխատանքները սկսել էին 12 թվականից, 12 տարի շարունակ անընդհատ լրավոշակում մշակում ծախսեր կատարում, բայց այսօր էլի կան բազմաթիվ թերություն, 16 էջերը ներկայացրել են իմ կարծիքն առից։ Հիմա սրանը ինչքան ժամանակ եք աշխատում, ինչքան ծախս եք կատարել, և գնահատում եք արդյոք ծախս արդյունավետության տեսակից, որ որակյալ աշխատանք եք կատարել։ Այդ առաջինը, ուզում եք բոլոր հարցերը, թե հերթով ասենք։ Շատ լավ, պարոն Արիստակեսյան, շատ շնորհակալություն ձեր հարցերի համար, ձեզ համագործակցության համար շատ շնորհակալություն եմ հայտնում ու կրկին հասարակական սեկտորի մեր բոլոր գործընկերներին, արդարության նախարարության ու հասարակական սեկտորի արդյունավետ համագործակցությունը պարոն Կարապետյանի ևս կփաստի, շատ լավ դրսևորվել է նաև մեր հակակոռուպցիոն նոր ռազմավարության քննարկումների ժամանակ, որը նաև նույն ԳՐԵԿՕ-ի զեկույցում, որը կհրապարակվի, ևս բարձր գնահատականի է արժանացել։ Ինչ վերաբերում է այս մեր նվերների տնօրինման գործընթացի բարեփոխումներին, ապա ես կարծում եմ, որ այս գործընթացում, եթե չհաշվենք օրինակ իմ և պարոն Կարապետյանի ստացած աշխատավարձները, ապա պետությունը ընդհանրապես ֆինանսական ռեսուրսներ չի ծախսել, որովհետև այս ահռելի փաթեթը ամբողջությամբ մշակել է արդարադատության նախարարությունը։ Հետևաբար, ընդ որում, բնականաբար մեր աշխատանքի
Այս փաթեթը մեր աշխատանքի, չգիտեմ, ընդամենը 5% է, որովհետև մենք զբաղվում ենք նմանատիպ տասնյակ նախագծերով ու փաթեթներով, հա, հետևաբար այդ տեսանկյունից ծախս արդյունավետությունը գնահատում եմ բավականին բարձր և կարծում եմ, որ ենթաօրենսդրական փաթեթներին, թե օրենսդրական փաթեթներին ծանոթանալով էլ կտեսնեք, որ բավականին ծավալուն և բարձր որակի աշխատանք է կատարվել և կատարվել է պետական ռեսուրսով, հետևաբար նույնիսկ օրինակելի այս փորձը։ Բարի շնորհակալություն։ Պատասխանատվության միջոցներ ինչպիսին են նախատեսված։ Ես կնել եք ծանոթ չեմ պատետին, քննարկում եմ մասնակցել անդրկազմակերպության մյուս ներկայացուցիչ չէ, ես պատվիրակել եմ որոշ հարցեր, ինչ ես ելում այդ հարցերից մեկը, բայց չգիտեմ պատասխանատվության միջոցներ ինչպիսին են, եթե կա միա հնչեցրեք խաղերը տեսնեք ինչ է լինելու, եթե օրենսդրության բողբը խախտեն։ Բարոն Արիստակեսյան, հարգելի գործընկերներ, հիշեցնեմ, որ մեր այսօրվա քննարկման հիմնական թեման պետության սեփականությունը դարձող նվերների տնօրինման հարաբերություններն են։ Եթե պատասխանատվություն ասելով հասկանում ենք օրինակ նվերը տնօրինող գործընթացում լիազոր մարմնի կողմից թույլ տրված որևէ խախտում, ապա այդ խախտումները ընդհանուր առմամբ պաշտոնական հանցագործությունների շրջանակում են քննարկման առարկա դարձնելու, բայց կարծում եմ, որ ձեր հարցը վերաբերում է ընդհանուր առմամբ ներնեի դնոյնման արգելքի հաշվառման հետ կապված խախտումներին։ Այդ պատասխանատվությունը նախատեսվել է մեր նախորդ 2022 թվականի վերջին ընդունված օրենսդրական փաթեթով և երկու խումբ, կարելի ասել նաև երրորդն էլ ունենք, պատասխանատվություն ունենք։ Նախ վարչական պատասխանատվություն է սահմանված մի շարք խախտումների համար, օրինակ խորհրդատվական կարծիքի չդիմելու համար, եթե նվերի թույլատրելիությունը կասկածելի է, հաշվառման ենթակա նվերը չհաշվառելու համար մենք ունենք վարչական պատասխանատվություն, սահմանված կարգով չհաշվառելու համար, և կխնդրեմ գործընկերները, եթե հիշեն, մենք եւս մեկ սանցակազմ ունեին, կարծես որի մասին մոռացա, բայց նվերների ինստիտուտը առհասարակ շատ սերտ կապված է կաշառքի հանցակազմի հետ, այսինքն այստեղ մենք մի հատ նուրբ գիծ ունենք, որը հենց անցանք կաշառք է, ընդ որում վերջին նոր քրեական օրենսգրքով կաշառքի շեմն էլ փոփոխության է ենթարկվել, այսինքն եթե նվերը տրվել է ուղղակի ընդհանուր առմամբ կապված պաշտոնական պարտական անությունների հետ, ապա դա անթույլատրելի նվեր է, ու կարող ենք խոսել վարչական պատասխանատվության մասին, որոշ դեպքերում նաև վարքագծի կանոնների խախտման համար պատասխանատվության մասին, բայց եթե նվերը պաշտոնատար անձը ստացել է կոնկրետ գործողություն կատարելու համար կամ կատարումից ձեռն պահանջելու համար, ապա այստեղ մենք գործ ունենք կաշառքի հանցակազմի հետ, որը առաջացնելու է քրեական պատասխանատվություն, այսինքն նվերների ինստիտուտը շատ սերտորեն կապված է նաև այս քրեական պատասխանատվության հետ։ Թերևս այսքան ընդհանուր առմամբ։ Եվ վերջին հարցը, արգելված նվերների մասին, որ թեթև սովորումները բարձրացանելուց, ներկայացուցիչության մեջ ընդգրկել է նաև այն մտահոգությունից, որոնք եղել են նաև մեր վարձատրումներ, հիմա նրա շրջանակներում մի երկու դեպք ասեմ, որ գնահատական, որակի ծովա շարքից հետաքրքրվեց էր հարձակը, վերադառնալ այն բանի համար, եթե պաշտոնյան հարսանիքի ժամանակները ստանում, ապա դա չի կարելի համարել արգելված նվեր, և չեն դիտարկում ընդհանրապես այս օրենսդրության դիտարկումը։ Հիմա ես համառանալ մի այլ դեպք եմ ուզում բերել։ Գիտեք, որ 2015 թվականից սկսած երկու հարկային օրենսդրությամբ իրականացվում է մի միջոցառում, որը կոչվում է հիպոթեքային վարկի տոկոսի մարման դիմանաց երկամտահարկի հետ վերադարձի ինստիտուտ։ Փաստորեն ստացվում է, որ այդ ծրագրի մեջ ներառված անձինք, այդ թվում պաշտոնյաները և հիմնականում պաշտոնյաները պատշաճ հարկատու չեն, երբ պետությունից ստանում են անուղղակի նվեր։ Ես ուզում եմ դա գնահատեք, ես ինձ ասեմ ինչու։ Փաստորեն, ի խախտումը վարչապետի այն հայտարարությամբ, որ Հայաստանի Հանրապետության առաջին ու գլխավոր հերոսը օրինապահ հարկատուն է,
այդ հարկատունները իրենց եկամտարկը, որոնք իսկ այդ իրանք ունեն ովքեր բարձր եկամուտ ստացող անձինք, իսկ ովքեր են բարձր եկամուտներ ստանում, որոշակի ոլորտներն աշխատում արդեն եւ իհարկե պաշտոնյաները առաջերկին սկսած վարչապետից։ Եվ այդ անձինք իրանք են ունենում մեր հաշվին հարկ չվճարել պետությանը կամ վճարել հետ ստանալ, ես սկսել իրանց համար բնակարան ձեռք բերել, այսինքն ուղղակի նվեր ստանալ։ Այդ մասին ես արդեն մի տարի է բարձրացել ունեմ, հարց ներկայացրել եմ մարդուրական իրավունքների պաշտպանին։ Հա, այդ մասին ես խոսել եմ դեռևս մեր կազմակերպությունը ֆինանսի նախարարության հարկային խորհրդի անդամը, այդ եկամուտների պունկտի հարկային վարչավորության խորհրդի անդամը, բազմիցս բարձրաձայնել են, որ դրանք փոխվի, իհարկե ձայն բարձրացնելու համակարգը, որովհետև շահառուներ են գրում օրենքը։ Եվ զարմացած հայացքով մշտապես նայում եմ ինձ։ Եվ վերջապես որոշեցի այդ կարգավորման սահմանադրականության հարցով դիմել, իհարկե դատական պրոցեսներ չեն կարող անցնել, երաշխիքի համակարգով դարակցել այն վերագույն վճռապետ դատարանի փորձագիտական խմբի ներկայացուցիչ կարծիքի և եթե կա այլ անձինք։ Դիմեցի մարդու իրավունքների պաշտպանին։ Մարդու իրավունքների պաշտպանը համամիտ է իմ դիտարկման հետ, բայց ասում է, որ պետք է լրացուցիչ ուսումնասիրություններ անեն, որոնք ինձ անձնական տվյալների ազատության մասին օրենքով արգելված է։ Հետևապես ոսում մտնել կուտիկ։ Մարդու իրավունքների պաշտպանը իրավունքում չի դիմում, որ մեկին դիմում չի, հիմա հարցը բարձրացնում այստեղ, որովհետև նայ նայ ծրագրի շրջանակում 70-15 թվականից այսօր 70,000 շահառուներ, այդ թվում պետական պաշտպաններ, անուղղակի 300 միլիարդ դրամի նվեր են ստացել բնակարանի տեսքով փոխանակ կայգումաները, որպես հարկ մտնել պետական բյուջե, լուծելու մեր պաշտպանական, կրթական, առողջապահական այդ խնդիրներ։ Խնդրում եմ այս հարցի նաև դիտարկեք։ Շնորհակալություն։ Ես նախ անդրադառնամ հարսանիքի հետ կապված, նվերների հետ կապված ձեր դիտարկմանը, որովհետև կարծես թե իմ միտքը փոքրինչ այլ կերպ ներկայացվեց։ Հարսանիքի հետ կապված նվերները չեն կարող ամբողջությամբ համարվել թույլատրելի և դուրս մնալ այս շարքից։ Հիշեցնեմ, որ հանրային ծառայության մասին օրենքի 29-րդ հոդվածի համաձայն նվերի թույլատրելիության չափանիշը ոչ թե նվերը նվիրողն է կամ այն ժամանակը առիթը, երբ որ տրվել է նվերը, այլ պաշտոնական պարտականությունների հետ կապված լինելը։ Հետևաբար հարսանիքի ժամանակ տրված ցանկացած նվեր, որը տրվել է անձի հանգամանքով պայմանավորված պաշտոնական պարտականությունների հետ կապված արգելված նվերը, անկախ նրանից թե երբ է տրվել, հետևաբար հարսանիքի նվերները չեն կարող դուրս մնալ այս կարգավորումների դաշտից։ Իմ խոսքը պարզապես այն նվերների մասին է, որ հարսանիքի ժամանակ են տրվել ու իրականում չեն տրվել պաշտոնի հետ կապված, իրականում զուտ անձնական հարաբերությունների հետ կապված են տրվել։ Ինչ վերաբերում է մի բան էլի ավելացնեմ, իրականում սա այն ոլորտն ու այն հարցն է, որ երբևէ ցանկացած լեզան, թե մասնագիտական, թե ակադեմիական, թե սովորական դասընթացի, երբևէ ակնկալել վերջնական պատասխան չի լինի, ինչի, որովհետև ցանկացած հարցով պիտի ուսումնասիրել գործը, որով հիմա մենք բնականաբար ապրիորի ասում ենք, եթե չգայն քո հարսանիքին ու դա պայմանավորված չլիներ քո պաշտոնով զբաղեցրած, այս դեպքում եթե նվեր ստանաս, նաև վիճահարույց լինի, բայց եթե մենք նայում ենք, որ հարազատներից, անկերներից, հետո հարցը առաջանում ընկերի ցուցիչը ոնց է ստուգվելու, այստեղ իրականում հանձնաժողով լուրջ անելիք ունի միասնական պրակտիկայի կերտման, որովհետև ինչքան խորանում եք, ես որ դա ներկայացրեցի հաջորդ հարցին, ասում եմ, բա հանձնաժողովը ոնց պիտի որոշի ընկերության չափանիշը, որնա մի տարի թե 10 տարի իրար հետ ընկերություն են գանում, անդա դուրս են գալիս, այս ցանկացած հարցով, այս մասով ես մենք քանի տարի այս ոլորտում ենք ու ես վստահ եմ, որ երբևէ չենք կարող միանշանակ պատասխան չտալ, ինչեր չունենանք իրական, սա ընդհանուր ուղղակի իմ դիրքորոշումն է, հա, շատ դանդաղ։ Չէ, համամիտ եմ ձեզ հետ, որ բոլոր փաստական հանգամանքների խորը բազմակողմանի գրի օբյեկտիվ քննություն պետք
Շատ լավ։ Եկամտային հարկի վերադարձների հետ կապված, պարոն Արիստակեսյան, ես ձեր հարցին ինձ իրավասու չեմ համարում պատասխանել, այն պարզ հիմնավորմամբ, որ հարկային ոլորտի քաղաքականությունը մշակող մարմինը արդարադատության նախարարությունը չէ, և ին որպես քաղաքացի կամ ին որպես իրավաբան կամ ին որպես հանրային պաշտոն զբաղեցնող անձի, պարզապես հանրային պաշտոն զբաղեցնող անձի սուբյեկտիվ դիտարկումը կարծում եմ ճիշտ չի լինի, որ այստեղ հնչեցնեմ, ձեր թույլտվությամբ պարզապես ընդունենք ի գիտություն, շնորհակալություն հայտենք, որ այդքան մանրամասն ուսումնասիրել եք այս հարցը։ Կներեք, պետք է արձագանքեն մի հատ ու վերջենի։ Կառավարության վերջնիստում պարոն վարչապետը շատ ճիշտ մտահոգություն արեց, քննադատություն հնչեցրեց և ասեց, այդ ճանապարհի քանդու ադրիկաց օբյեկտները, որ սեփականաշեն մնացել են, ինչու գույքահարկի պրոգրեսի բանով չի հարկ, շատ չէց, բայց հարկերի պարոն վարչապետ, ձեր կառավարության անդամ կազմակերպությունն ու ֆինանսային նախարարությունն ու եկամուտների կոմիտեի ու 5 տարի բարձրաձայն է եղել, նախագիծ են ներկայացրել, որտեղ հստակ գրել են 30 տարի շարունակ սեփականաշնորված, բայց չգործարկվող, պայմանագրերը չկատարող գույքի սեփականատերի նկատմամբ իրականասեր պատժի միջոցներ սկսած պրոգրեսիվ գույքահարկի բանով։ Առաջարկություն հնչեցրել, քաղ հասարակությունը հնչեցրել, պետական կառավարման մարմինը տվյալ դեպքում ֆինանսային նախարարություն պետքը չեն արձագանքել։ Վերջը պետք է վարչապետն ասի, որ արձագանքել։ Ես այդ մշակույթն եմ ասում, եթե քաղ հասարակությունից գալիս է ձայնը, մտահոգություն, պետք է դրա մասին խոսել ու մտածել։ Հիմա կարող է մեր կառավարության ինստիտուտը վարչապետ երի հիպոթետիկ վարքի մասին մտածի։ Բանի որ ուսումնասիրվել է, ինձ էլ հետաքրքրի էլի, որպես իրավաբան, ինչով է տարբերվում եկամտահարկի վերադարձի ինստիտուտը պետական ցանկացած սուբսիդիայից, որտեղ դեպքում նաև նվերների ինստիտուտի կիրառմանով կառավարումից է այդ հարցը ակտուալ լինի։ Այսինքն հարկ ու տակված անհատականին վճարված հարկն է, ընդհանուր պետական բյուջեից ինչ-որ մասը։ Պետությունը որոշում է կայացնում օրենքի մակարդակով, որտեղ հարկացում է։ Ուզում է այս սուբսիդիա դրտի ինչ կլինի։ Հիմա այս պարագայում խնդիրը որտեղ է, եթե պետությունն այդ ձևաչափով առաջնորդվում։ Որտեղ է դրանը նպատակային նվերը։ Սա նպատակային նվերը։ Հետո ասում։ Հարստացնել բացի եկամուտ ունեցող մարդկանց։ Բացի այն, որ ինքը հարկ չի վճարում, մեծ եկամուտ ունի, ինքը վարկունակ է և կարող է իրան բնակարան ձեռք բերի, բայց իրան նվեր են տալի, ասում տոկոսը քոտերի կվճարեն, սիրելիս հարստացիր։ Քաղաքական հայտարարության տեսքով ձեր ասած եք, ես եմ միանշանակ իրավական է, իրավական ասրեց, ինքը հարկատու չի դառնում, ես Մովսես Արիստակեսյանս եկամտահարկ եմ վճարում իմ խղճու նվազագույն աշխատավարձից։ Բայց չեմ կարող, որտեղ վարկունակ չէ, 65,000 եմ ստանում, այդ վարչապետը 2 միլիոն ստանում, ինքը վարկունակ է, կարաստանը։ Նույն ձևի զինվորական ապահովության վճարները, խեղճ ու սուբսիդիա ստանալ իր եկամուտի 3.5% վճարում, բարձր եկամուտ ստացող վճարում 0.4%։ Միապ պարոն Արիստակեսյան, շնորհակալություն, մենք բոլորս ձեր դիտարկումը հասկացանք։ Բարև բոլորին, ես Սամուշ Մարտիրոսյան եմ, Մեդիախանում կրթության հասարակական կազմակերպության նախագահ և Մեդիախորերի կետեմ կարգի խմբակիր։ Իմ հարցը վերաբերում է կոնկրետ ոլորտին, կրթությանը, քանի որ 2 օր առաջ ընդամենը դպրոցում հենց այն ժամանակն էր, երբ նվերների հրավառությունը շատ շռայլ և շատ շքեղ, ուսուցիչներ, դպրոցի տնօրեններ, տնօրենի տեղականներ, դասղեկներ և այլն, և անգամ գիտեք, որ կրթության նախարարությունը դրամահավաքի վերաբերյալ հայտարարություն էր տարածել, թերկից կար և հիմա դեռ ամփոփում են, հա, ինչ տիպի դրամահավաք է եղել։ Ես ուղղակի ուզում եմ ձեզ հարցնել, արդյոք դուք այս պահին կոնկրետ քննարկումներ ունեք կրթության նախարարության հետ այդ նվերների հետ կապված, քանի որ նրանք ՊՈԱԿ-ների ղեկավարներ են, արդյոք դա որևէ կերպ կարող է կապվել ազգարարման համակարգի հետ, որ ծնողները, որոնք գիտեն, որ
ընդհանրապես դա պատժելի է, բայց չգիտեն ինչպես հա դրա դեմ պայքարել, ասում են բոլորը տալիս են, մենք չենք կարող տալ, եւ նաեւ ուզում եմ ձեր ուշադրությունը հավելել այն հարցի վրա, որ հիմա դեռ տաղուշում, բայց հավանաբար միջև 3 տարվա ընթացքում ընդհանրապես բոլոր մարզերի դպրոցների ավարտական գնահատականներով արդեն ընդունվելու են բուհեր, եւ սա շատ մեծ լրացուցիչ ռիսկ է նվերների հետ կապված, իսկ երևի լսել եք, հա, ադամանդե մատանիներից, չգիտեմ, ավելի շքեղ նվերներ են անգամ, հա, երբեմն այդպիսի խոսակցություններ շատ կան, եւ հիմա ասում եմ ուղղակի հասկանալ, հաշվի եք առնում այս ռիսկերը, կոնկրետ ինչ եք անում, եւ եթե կարող եք սուտ իրազեկման ձևաչափով, հա, ինչ պիտի անեն այն տնօրենները, որոնց նվեր են տալիս, ինչ պիտի անեն այն ծնողները, որոնք ստիպված են մեծ գումարներ վճարել իրենց երեխաների ավարտական, և նաև ընթացքում, հա, ինչ-որ ուսուցիչների, տնօրենների և այլ պաշտոնյաների նվերների համար շատ շնորհակալություն։ Շատ շնորհակալություն Տիկին Մարտիրոսյանին, իրոք շատ արդիական հարց եք բարձրացնում, բայց ցավոք այս հարցերը ծածկված չեն հանրային ծառայության մասին օրենքում, օբյեկտիվորեն ծածկված չեն, հա, որովհետև նվերների արգելքը վերաբերում է հանրային ծառայող, հանդիսացող կամ հանրային պաշտոն զբաղեցնող անձանց, իսկ թե ուսուցիչը եւ թե տնօրենը հանրային ծառայող կամ հանրային պաշտոն զբաղեցնող անձ չեն, բայց այս հարցը ամբողջությամբ դուրս չի մնացել բնականաբար արդարության նախարարության ուշադրությունից, հակակոռուպցիոն բարեփոխումների 2023-2026 թվականների ռազմավարությամբ մենք մի շարք միջոցառումներ ունենք, որոնք նվիրված են նաև պետական ոչ առևտրային կազմակերպություններում, պետական մասնակցությամբ կազմակերպություններում, բարեվարկության, հակակոռուպցիոն որոշակի ծրագրերի իրականացմանը, եւ ունենք նաև արդեն նախատեսված պետական ոչ առևտրային կազմակերպությունների ղեկավարների կողմից իրավիճակային հայտարարագրեր նախատեսելու հնարավորությունը, այս պահին հստակ միջոցառումներ սա օրենքով արդեն նախատեսված է, եւ նաեւ քննարկման փուլում են ՊՕԱԿ-ների հետ կապված որոշակի այլ հակակոռուպցիոն ծրագրերի իրականացումը, որովհետեւ եթե նայենք միջազգային փորձը, նույն ԳՐԵԿՕ-ի ՏՀԶԿ-ի ստանդարտները, երբ որ խոսքը պետության մասնակցության, պետության հիմնադրած կազմակերպությունների մասին է, այդ կազմակերպություններում բարեվարկության որոշակի նորմեր անպայմանորեն պետք է լինեն, թեկուզ եթե դրանք հավասարեցված չեն հանրային ծառայողի բարեվարկության կանոններին, ամեն դեպքում դրանք պիտի համադրելի լինեն, ու օրինակ նույն պետության մասնակցությամբ ընկերությունների ղեկավարների դեպքում շատ հաճախ առաջարկվում է հայտարարատու պաշտոնատար անձ դարձնել նաև նրանց։ Այսինքն այս առումով, քանի որ ես մեր կարգավորումների շրջանակից դուրս են, այսպես ասած չեմ կարող որևէ հստակ կոչ անել, քանի որ պետք է առաջնորդվեն եւ ուսուցիչները եւ տնօրենները համապատասխան ոլորտային օրենսդրությամբ, այն ներքին կարգապահական կանոններով, բարեվարկության կանոններով, որոնք նրանց նկատմամբ կիրառելի են, եւ ես գրեթե վստահ եմ, որ այդ արգելքները համապատասխան ոլորտային ակտերով իրականում սահմանված են, եւ ինչու ոչ, որոշ դեպքերում նաեւ պատասխանատվության մասին կարող ենք խոսել, եթե ինչ որ ոչ իրավաչափ գործողություն անելու ակնկալիքով են տրվում այդ նվերները։ Թերևս այսքանը, որովհետև ուսուցիչ տնօրենը պաշտոնական որոշակի լիազորություններ ունեցող սուբյեկտներ են, եւ քրեական օրենսգրքի որոշ հանցակազմերով նույնիսկ կարող են անցնել, հա, բայց դա յուրաքանչյուր կոնկրետ դեպքում, յուրաքանչյուր իրավիճակում գնահատման ենթակա հարց է, ընդհանուր առմամբ պատասխանը այն է, որ մեր կարգավորումների շրջանագից հանրային ծառայության օրենքի դուրս են այս իրավիճակները։ այդ կապված, ես գտնում եմ, որ դպրոցը եւ նաեւ մանկապարտեզը շատ կարեւոր օղակ են այն առումով, որ ձևավորում են անձ, եւ երեխաներին ձեզ տեղ զովրում դիտարկելով իրենց ծնողների գործելակերպը եւ հարաբերությունը ուսուցիչների հետ, եւ դասերի մանկապարտեզի մակարդակով սովորում են հարաբերել հասարակական հարաբերությունների այս ֆորմատը զովրում։ Ծնողներին հնարավոր չի համոզը ասել, որ դուք սխալ գործելակերպ եք դրսևորում, և օրինակ ձեր երեխաների համար, և սա հենց կոռուպցիա է, իրականում հենց այդպես սկսենք,
իրազեկման լուրջ բաներ նախատեսել, գործողությունները պետ նախատեսել, չանտես էր անանիշում ենք, ես ամեն չէ կարող ենք, ամեն ինչ կարող ուզում ենք, բայց մեկա կվարկելու ենք այդ դպրոցը, Շատ շնորհակալություն, շատ կարևոր հարց բարձրացնեցիք, համեն ինձ հիշացրիք մի շատ կարևոր բան, որը ես նախորդ հարցի արձագանքի ժամանակ մոռացա, հա։ Մեր հակակոռուպցիոն այս նույն նոր ռազմավարության առանձնահատկություններից մեկն այն է, որ մենք հակակոռուպցիոն կրթությանը շատ մեծ ուշադրություն ենք դարձրել, նաև մեր հասարակական սեկտորի գործընկերները լավ կհիշեն, բազմաթիվ քննարկումներ ենք ունեցել, ու շատ ճիշտ է, հակակոռուպցիոն կրթությունը պետք է սկսվի մանկապարտեզից։ Եթե շատ դժվար է ավելի ավելի մեծ տարիքում անձին համար այդ իրավական մշակույթը ձևավորելը, որ չգիտեմ, հա, որոշ դեպքերում նույնիսկ անհնար է ձևավորելը, նույն ուսուցիչներին, նույն բժիշկներին նվեր չտալու բանը, հա, ես չպրոյեկտ եմ պետական ապարատի համար, որ հասկանանք մասնավոր համակարգում էլ մենք նույն խնդիր ունենք, հակառակ մշակույթն է շատ դեպքերում ձևավորվելը, դրա համար շատ կարևոր է մեր այս հակակոռուպցիոն ռազմավարությունը, հակակոռուպցիոն կրթությանը շատ մեծ ուշադրություն է հատկացված ու մի շարք միջոցառումներ են ներառված այդ թվում դպրոցներում հակակոռուպցիոն կրթական որոշ ծրագրերի իրականացման տեսանկյունից։ Եթե կարելի արձագանքման կարգով, շատ շնորհակալություն իհարկե ձեր պատասխանների համար։ Ես հասկացա, որ առաջիկա 2-3 տարիների ընթացքում դժվար թե ունենանք այդ խիստ օրենսդրական համակարգը և նաև դրա ապահովման մեխանիզմը, եթե մենք սպասել ենք միջև 26 թվականը, միջև 26 թվականը դեր դպրոցների տնօրենները փոխված չեն լինելու և դժվար է ուղղակի հույս ունենալ, որ մի անգամից հավտի սկսեն ինչ-որ հրաշքով աշխատել այլ կարգով, այլ վերաբերմունք ունենալ։ Ես ինչի եմ ասում երեխաները, որ շատ լավ նշեց, եթե երեխան դա տեսնում է իր աչքով, փոքրուց ինքը ինչ քաղաքացի է դառնալու վաղը, և դուք ինչ օրենք է, որ մշակեք, եթե չեք գնում այդ օրենսդրության հետևից, եթե մեխանիզմները չեք կարգավորում, եթե օրինակ ազդարարման համակարգով դա նկատի չեք ունենում, որ նույն ծնողը կարող է միանգամից ուղղակի դիմել, հա, և պահանջ ներկայացնող և տնօրենի տեղակալներին հիմա այնտեղ փոփոխություններ անում են, բայց ամեն ինչ մնում է նույնը ըստ էության։ Հնարավոր է, որ դեր ինչ-որ ձևով փորձեք սա նկատի ունենալ, որովհետև ես ասում 2-3 տարի հետո, երբ որ ավարտական քննություններով բուհ ընդունվելու ժամանակը կա, դուք ընդհանրապես չեք կարողանալ դա վերահսկել։ Շատ լավ, ես արձագանք եմ նրա հետ կապված, որ ոչ մի բան չի արվում այդ տպավորությամբ, այստեղ էլ մենք ունենք հարց, որ արդարադատության նախարարությունը չի ոլորտի քաղաքականությունը մշակող մարմինը, կրթության գիտության մշակույթի սպորտի նախարարությունն է, և ես, քանի որ խորապես տեղեկացված չեմ այս ոլորտում կգմսեն ինչ է անում, չեմ կարող հստակ պատասխանել այդ մասով, հա, գուցե և որոշակի բարեփոխումներ իրականացվեն, բայց ազդարարման մասով խնդրեմ պարոն Կարապետյանը արձագանքի, որ մենք ունենք որոշակի, հա, գործիքակազմ։ Այստեղ իրական տեսակ խնդիրը որնա, եթե կա կոռուպցիոն համագործակցություն, որը նկարահանված է իրական գործիքից, կապչուն ինքը դիտոցի տնօրենը, ֆիզիկական անձը, ծնողը և այլն, այսինքն ազդարարման գործիքին ունիվերսալ գործիքա, անկախ զբաղեցրած կիրքից և այլն։ Կոռուպցիոն հանցագործության մասին ազդարարման համակարգով ցանկացած ոք կարող է ներկայացնել հաղորդում, որը համապատասխանաբար կստուգվի դատախազության կողմից։ Այսինքն այստեղ որևէ սահմանափակում չկա, ու եթե կան դեպքեր, որտեղ արկային կոռուպցիոն իրավախախտումն է, դրանց մասին ազդարարելը ըստ էության շատ հեշտ է, ու շատ ապահով եղանակով կարելի է նույնիսկ տվյալները փակել, այսինքն այդտեղ միանշանակ կարող են արձանագրել, որ տվյալները հասանելի չեն դառնում ոչ մի պետական գերատեսչության, այսինքն տվյալների առկայս համակարգից հնարավոր չէ։ Ազդարարման մասով երևի թե ես կանեմ։ Ես պետք ավելացնեմ նաև, պարոն Կարապետյան, ազդարարումը միայն նաև կոռուպցիոն հանցագործությունների մասով, չէ, այլ նաև բարեվարկության տարերի, որը ենթադրում է նվերների ընդունման և արգելքը։
այս մասով ճիշտ է, թե եւ ուսուցիչները որպես այդպեսին հատուկ սուբյեկտ չեն համարվում բարեվարկության համակարգի, բայց տնորենները որպես ՊՈԱԿ-ի տնորեններ վերջին փոփոխություններով իրենք իրավիճակային հայտարարագրով, այսինքն եթե գնում է ազդարարման համակարգով ազդարարում, որը փոխանցումա ԿԿՀ-ին դատախազության կողմից, քանի որ բարևարության հարցերով միայն ԿԿՀ-ն է զբաղում։ ԿԿՀ-ն իրականացնում է կոնկրետ ուսումնասիրություն ու գտնում է, որ կան որոշակի փաստեր, որոնք պետք է հավելյալ ուսումնասիրել, կարող է նաև լրացուցիչ իրավիճակային հայտարարագիր պահանջել այդ դպրոցի տնորենից։ Տնորենների ոնց որ ՊՈԱԿ-ների, ՀՈԱԿ-ների մասով, որոնք ունեն 50 եւ ավելի % պետական մասնակցություն, որոշակի առումով լուծումը տրված է, բայց ուսուցիչների մասով այս պայտրությամբ չկա, ոնց որ ամբողջ հույսը իրենց կանոնադրական կարգավորումներն է եւ հա անձնական բարեվարկություն արդեն, որն էլ յուրաքանչյուրի անհատական բարեվարկության մասն է խոսում։ Այսքան, այսինքն որոշակի առումով ինչ որ ձև կարգավորված է տնորենների մակարդակով, բայց ավելի ներքևում ու ներքևի օղակներով դեռ թողնված է իրան ինքնակազմակերպմանը։ Հա, միապել էսպիսի դիտարկում, տեսեք, դիտին Գերմանիայում նշեց հապրապորության կրթության հետ կապված միջոցառումը արդեն իսկ նախատեսված են հապրապորության ռազմավարության, այստեղ ուզեցի ճշտել, որ նախատեսված են նաև վերապատրաստումներ հենց ուսուցիչների, մանկապարտեզում աշխատակիցների և բուհական համակարգում պրոֆեսորի դասախոսական ռազմերի համար, այսինքն ռազմավարությունը ներառում է այս խմբերին, որպես հակակորության քաղաքականության շրջանակներում վերապատրաստում մասնակցած սուբյեկտներ, ու նաև հույս ունենք, որ նմանատիպ միջոցառումների շնորհիվ զուգահեռ այլ կարգավորումների համապատասխանելու իրավագիտակցությունը կբարձրանա նաև մանկավարժներին, ու նաև նախատեսում է վերապատրաստումներ հենց աշակերտների և ուսանողական խմբերի համար, այսինքն ուսումնական գործընթացի կազմակերպումը այս ոլորտում ևս նախատեսվում է։ Ես դարձյալ արձագանքման կարգով, ես եկա պարզ եմ տեսնում այդ հարցի լուծումը, բայց մինչև հիմա չի արվում, ու չի գիտեմ, ինչ-որ հատուկ ռազմավարություն պետք չի գրել դրա համար, իրականացնելու համար։ Օրինակ այդ ազդարարման համակարգակա կարելի պարզապես սառույթ օգտագործել, մենք գիտենք, որ տարեվերջին լինում է պրոցեսը, լայն աշխարհ է սկսել իրազեկման բոլոր միջոցներով և մամուլի միջոցով, հայտարարությունների միջոցով, նախարարի մակարդակով չէ, կարելի է դամեր ինչ պարզ անել, որ հիշենք, այսինքն կարևոր է, նաև կարևոր է խոսք է պետք ազդեցիկ, որը մարդիկ կլսեին, նաև այդ խոսքի մեջ կարելի է նշել ազդարարման համակարգի մասին, երկուս մեկ անգամ, որ մարդիկ սովորեին, պարզ քաղաքացիներ չգիտեն այն ինչ բան, դրանց չեն լսել այդ ինչ բանը, ամեն առիթ պետք է օգտագործել դրա մասին տեղեկացնել համար, երկրորդ է կարելի պարզապես դպրոցի պատին փակցնել, մուտքի կողքը փակցնել տեսանելի, ինչ-որ ակնառու բանը գույնով, աչքի դուր գույնով, ավարտական դասարանների ծնողից, ավարտական դասարանի ծնող եմ, շակերտի ծնող եմ, կարելի կես է ջանոց, մեկ էլ չէ, կես է ջանոց փաստաթուղթ տալ ստորագրելու, որ ես գիտակցում եմ, այսինքն ինչ բաները հետևակ հետևանքները ունենան և հանդիսանում են այս տեսակի գործողություններ։ Կարելի է պարզ բաներ անել, ուրեմն ծախսեր չէին ներկայացնել իրենցից, ինչի՞ չեն արվում դրանք մինչև հիմա, ինչ ռազմավարության ինչպես կանոնական դեր առել է կետը, որ արվել, չի հասկանում ուղղակի։ Չէ, իրականում տեսեք, երթուղության պաշտպանության կառավարությունը հենց մեր արտադրության նախարարության կողմից և քաղաքացիական հասարակության կազմակերպությունների ներդրումը, այսինքն այդ աշխատանքները իրենց արդյունքը կտան և ձեր նշված բաներների տեսքով հաղորդումների տարածումը և գովազդային հոլուկակների տարածումը և դպրոցների էջերին պատադիր, բայց մի հատ կարևոր բան ասեմ, որովհետև մենք էլի ոնց որ արդարարության նախարարությանը ուզում ենք ներգրավել այնպիսի ոլորտում, որը մերը չի։ Եթե խոսքը զուտ ազդարարման համակարգի իրազեկման արշավի մասին է, ապա ձեզ հետ համաձայն եմ, ու ինչպես նշեցինք, ես էլ Տիկին Սողոմոնյանն էլ ներկայումս լայն իրազեկման արշավի մասին է խոսքը, և բայց այդ հայտարարությունները
ուսուցիչները, օրինակ նվերներ չտալու ուսուցիչներին եւ այլն, որ ասում եք հուսով եմ, որ չեք ակնկալում, որ դրանք անողը պիտի լինի արդարադատության նախարարությունը, որովհետեւ կրկին նշում եմ, որ կրթության ոլորտի քաղաքականությունը մշակող մարմինը արդարադատության նախարարությունը չէ։ Մենք կարող ենք միայն խոսել ազդարարման, խոսել խրախուսել, խոսել ազդարարման համակարգի մասին, որը շատ կարևորում ենք ու հիմա էլի եմ ասում, մեր հակակորրուպցիա ոլորտի ամենա առաջնային ուղություններից մեկն է հենց այդ իրազեկման արշավը, հենց համապատասխան իրազեկման թերթիկները, դասընթացները։ Որպեսզի գետներ առաք, որ դա պարտադիր է, որպեսզի այդ մարմինները իրականացնեն։ Որպեսզի ինչ որ ձևով ձեր աշխատանքը Եվ ինչ ճշտում եք, գիտեք, որն է այն կետը, որտեղ մենք կարող ենք դիմել եւ խնդրել, որ համակարգված աշխատեն պետական բոլոր մարմինները, կրթության նախարարությունը, արտադրության նախարարությունը, դատախազությունը, այսինքն որ այդ կետի համար Այդ կետի համար երկու կառուցակարգ հիմա կա, մեկը դա վարչապետի գլխավորության հակակոռուպցիոն քաղաքականության խորհուրդն է, որտեղ հավաքվել են բոլոր դերակատարները, այդ թվում եթե ինչ-որ մեկը ունի շատ փոքր մասնակցություն հակակոռուպցիոն ռազմավարության, իրենք ներառված են, այդ թվում նաև ԿԳՄՍՆ-ն, և երկրորդը, որ ավելի նեղ մասնագիտական ֆորմատը, արդեն աշխատանքային խմբերն են, որ նախարարի հրամանով ստեղծվել է, օրինակ դուք հետաքրքրված եք կրթության ոլորտում, այդտեղ կրթություն նեղ աշխատանքային խումբն է հավաքվում, մյուսը քրեականացումով, օրինակ այս վերջերս մենք հանդիպել ենք քրեական հանցագործությունների մասով, այսինքն ինքը կառուցակարգերը կա, ինձ թվում է մեր ինքներն նաև ձեզ արդեն նկատեցին ու առաջարկները վերցրեցին, անհրաժեշտության դեպքում արդեն, որ դուք էլ հետևեք այդ հրապարակումներին, հաստատ մասը կարող եք դառնալ ու ներկայացնել հենց այդ փոքր քննարկումը, որտեղ ըստ էության որոշումների կայացման նախապատրաստական հողա։ Շատ լավ, ամեն դեպքում շատ շնորհակալություն եմ ես հայտնում ձեր դիտարկումների համար, իրոք ինչքան էլ մենք ասենք հազուտ իրավականորեն, այս գործընթացը դուրս է հանրային ծառայության օրենքի կարգավորման շրջանակից, միջին վիճակագրական քաղաքացու տեսանկյունից միևնույնն է, սա դեպք է, որը որոշակիորեն կոռուպցիոն բնույթ ունի կամ առնվազն առնչություն ունի, հա, ու էլի նվերի մասին ենք խոսում, ու բնականաբար ճիշտ եք, որ այս բարեփոխումները մեր գուցե կիսատ մնան, եթե ինչ-որ ոլորտներ լինեն, որ զուտ օրենքի շրջանակից դուրս մնալով կմնան այնպես, ինչպես կային, դրա համար շատ կարևորում եմ, որ այո, մենք էլ կմտածենք այս ուղղությամբ եւս այլ մարմինների հետ համագործակցելու։ Կներկանաք, որ գործընկերներն են։ Կոմերցիան, առողջապահական վերահսկողության ուսուցչական ղեկավար, ղեկավար։ Հարցը հետևյալն է. Նվերներ պետական ծառայող բառանոց հարաբերակցություն։ Ճիշտ ասած չէ պանդիպել նմանությունը, բայց պոտենցիալ ռիսկային իրավիճակը, երբ բառանոցը պետական ծառայող է, մատուցված ծառայության շրջանակներում ավտոմատ գեներացվում են ենթադրենք բալեր, և դրանց արդյունքում բոլոր բաժանորդները ներառյալ պետական ծառայողը ստանում են վերային ինչ-որ լուծում։ Հարց, դա որակվում է որպես պետական ծառայողի մասնավոր սեկտորի կողմից տրվող նվեր, որտեղ հաստատի անցակազմը է, անցակազմը ասածը հասկացած դիսպոզիցիան համապատասխան պրոցեսի։ Մեկ, այսինքն արդյոք մենք ունենք ընդհանուր ընդհանուր կարգավորող իրավիճակում այդ բացառությունը չներառելու, և երկրորդը, ելնելով նաև մեր կազմակերպության ներսում այս կոռուպցիայի ազդելու ներդրված գործընթացների, ճիշտ ասած պրակտիկորեն երկու սենց հարցիկ մնաց իմ համար տենց հիսալուծված կամ կարգավորողը ես չեմ դիրապետում։ Հարցը հյուրասիրությունների գործընթացին է վերաբերվում, այսինքն ինչքանով է դա հարկավորված ներառյալ հայտարարագրման ինստիտուտը, և ազդարարման համակարգից բացի բացահայտման ոչ քրեա իրավական դաշտում ինչ լուծումներ կամ տվածուչ կարող միջազգային փորձ ունենք ասում ես ես կանաչանալ։
Պարոն Նասյան, շնորհակալություն հարցերի համար, բաժանորդներին դրամադրվող նվերների մասով։ Ես նախորդիվ արդեն նշեցի, որ մի հատ շատ կարևոր չափանիշ կա այս նվերների թույլատրելիության հիմքում, դա նվերի պաշտոն զբաղեցնելու հանգամանքով պայմանավորված տրված լինելն է։ Հետևաբար, եթե անձը բաժանորդ է ու ստացել է այն բոնուսը, որը ստանում են բոլոր բաժանորդները, այստեղ հանրային ծառայության օրենքի իմաստով նվեր չի դառնում դա, հա, դա դառնում է նվեր, որը տրվում է բոլորին։ Իսկ եթե դիցուք, օրինակ, պաշտոնատար անձը ստացել է ինչ-որ զեղ, ծառայությունների հետ կապված, ապա նման նվերների, սենց ասած, թույլատրելիության հարցը պետք է որոշենք, արդյոք այդ նվերը հավասար հանգամանքներում, հա, կտրամադրվեր սովորական այլ անձի, թե չէ։ Եթե պատասխանը այն է, որ տրամադրվել է բոլոր բաժանորդներին, էլի եմ ասում, սա այս կարգավորումների շրջանակից դուրս է ու կարիք չունենք կարգավորելու, որովհետև ընդհանուր կանոնով արդեն ծածկված է, հա, պաշտոն զբաղեցնելու հանգամանքով չի պայմանավորված ու այդ պաշտոն զբաղեցնելու հանգամանքը ու կոնկրետ գործով պաշտոնական լիազորության իրացման հանգամանքը շատ նեղ է, դեռ լրիվ կաշարկի հոդված է գնում։ Այսինքն պաշտոն զբաղեցնելը բայց դեֆոլտ միշտ կա, ինքը պաշտոնը զբաղեցնում։ Օրենսդրական մակարդակում, եթե բոլոր ներառյալ պաշտոն զբաղեցնող անձանց տրվում է X-ը, պաշտոն զբաղեցնելու հանգամանքը էլ պետք չգործի։ Բայց երբ որ դու կոնկրետ իրավիճակ ես նայում, X ընկերությունը պաշտոնատար անձին տվեց զեղչ, նվեր։ Հիմա հետադարձ գործողություններով արդեն վերահսկող մարմիննա գնալու նայի պարզի, որ այդ ընկերությունը այդ նույն ժամանակահատվածում բոլորին էր տվել, թե ինքը Ստինքյան արդեն չի մտնում վերահսկման ճաշ, հաղթման հանգամանքը պետք սկզբից դուրս գա, հակառակ դեպքում յուրաքանչյուր ակցիայի մասնակցին իր պաշտոնը զբաղեցնել, դու որ դուց գիտեք, որ այդ ընկերությունը ակցիա է անում, անընդհատ դիգնաց ու գե։ Հա, հասկացած ես, հասկացած ես, ես մի քիչ ավելի ընդհանուր հասկացած ձեր հարցը, եթե պաշտոնատար անձը այդ ձեղ չստացել է ու ողջամտորեն կասկածում է, որ իր պաշտոն զբաղեցնող հանգամանք, ապա խորհրդատվական կարծիքի ինստիտուտը մտավ ասպարես, հետևաբար նաև վարչական պատասխանատվությունը, եթե դա կասկածելի էր և պաշտոնատար անձը չի հայտնել, բայց շատ հավանական է, օրինակ ես վստահ եմ իմ բջային օպերատորը չգիտի, որ իմ հեռախոսի համարը պատկանում է Էլինա Գեղամյանին, ով զբաղեցնում է այս պաշտոնը, հետևաբար այսինքն այդ իմանալու կառուցակարգն էլ է, հա, ողջամտության սկզբունքը, վճային օպերատորը կամ այլ օպերատորը, կամ թեկուզ մտնում ես որևէ խանութ և քեզ տրամադրում են զեղչ որպես մշտական հաճախորդի, հա, իրանք չեն տրամադրում այդ զեղչը որպես պաշտոն զբաղեցնող անձի, իհարկե հնարավոր է նաև այդ երկրորդ իրավիճակը, դրա համար սա շատ հստակ կանոն սահմանել հնարավոր չի, բայց ամեն դեպքում, եթե ողջամիտ կասկած լինի, խորհրդատվական կարծիքի ինստիտուտը գործելու է։ Ու ձեր հարցը Չի ասել ջան, ինքը չի դիտարկում որպես թույլատրելի կամ չթույլատրելի նվեր։ Ինքը ստացվում է մի բան, որ սովորական քաղաքացին դա կարող է ստանալ, անկախ նրան խորհրդական է, թե դատավոր է, թե ոչ։ Այսինքն ինքը երբ որ գնում է եւ օգտվում է Յուքոմի կամ մեկ այլ պրովայդերի ծառայությունից, ինքը պասպորտով գնում է որպես քաղաքացի է օգտվում։ Սա չէ նկատի։ Շատ պաշտոնյաների հեռախոսները վճարում են պետական բյուջեի հաշվի։ Պետական պաշտոն զբաղեցնելով հետ կապված ծառայությունները իմ հաշվին վճարում են որ ինքը հանրային ծառայություն է, ապա դիսկոնտ է։ Այդ դրամարը բջային հեռախոսները ես հասկացա, բայց ես ենթադրում եմ, որ դա անձնական բոլոր նախարարները, բոլոր հանրային աշխատողները ունեն անձնական հեռախոսներ, որ պետությունը իրաց համար վճարում է, իրան դիտել է Յուքոմի ծառայության եւ ամեն ինչից օգտվում։ Համ ձերխոսում է, համ էլ Հայաստան։ Եկամ տարածել Հայաստան։ Հա։ Տեսեք, հերապոսային ծախսերը սիկան հերապոսային գումարի փոխադրություն 15,000 դրամ։ Բայց որպեսզի պատկերացնենք, օրինակ Նիչորգան հաշվում է։ Դա երաշխիքների մեջ է։ Զուս կարողանում են ապշնակինավ ու կարողան գնալու հաշտացքում։ Ինչ ունեմ ասած 15,000 դրամ չի գումարը չի լսում։ Ես
փոխադրումներ։ Շատ լավ, պարոն Մինասյանը ևս երկու հարց ուներ, ձեր թույլտվությամբ այդ հարցերին էլ անդրադառնամ, հյուրասիրությունների հետ կապված, եթե դա պաշտոնական հյուրասիրությունների մասին ենք խոսում, գործողունների, այցերի պաշտոնական ժամանակ դրվող, ապա սա կարգավորված է թույլատրելի նվերներ են, բայց 40,000 գերազանցելու դեպքում ենթակային հաշվառման։ Սնելի հետ կապված հաշվառման գործընթացը, ինչպես ցանկացած նվեր, այնպես էլ հաշվառումը իրականացվում է։ Ցանկացած նվեր, որի արժեքը գերազանցում է 40,000 դրամը, օրենքը ուսանողված կարգով իրականացվում է հաշվառում համապատասխան ձևաթուղթը լրացնելու միջոցով։ Այն հուլատրելի դեպքում, հենց տնօրինման կարգը տրամարային մշակված, կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի հուլատրելիության վերաբերյալ կարծիքի են դիմում կարծիքա տալիս, եթե դրանք համարվում են անհուլատրելի նվերներ, ապա օրենքով սահմանված կարգով դրանք կամ պետք է վերադարձվեն։ Հյուրասիրության Գերել վերջացրել ենք, հաշի բերել, պարզվել 60,000 դրամի հաց ենք գերել դու մանձան։ Դա անթույլատրելի նվեր է և պաշտոնատար անձը պիտի վճարի համապատասխան փոխհատուցումը։ Անել է նվեր չեն կարողանում համարժեք գումարը ձեր վրա։ Իրոքիսկ վերադարձնեք, այս դասետիկ ես նկատի ունեմ, կարողա նաև արձևով կարճանցրի կազմակերպված միջոցառման էլի, դա վերաբերում է զուտ մասնավոր հրավերներին, որը պաշտոն զբաղեցնելու հանգամանքով է պայմանավորված, հա, ապա այդ դեպքում համարժեք փոխհատուցման ինստիտուտը պիտի գործի։ Փոխհատուցման ավտոմատ ծագման ձեր համար, եթե դուք հնարավորություն չունեիք կանխատեսելու այդ գումարի արժեքը, այնուամենայնիվ կամ գնացել եք արսանիք օրենքի օրենքը պարտականություն է նախատեսում, այսինքն ոչ թույլատրելի նվերները կամ պետք է հանձնվեն կամ վճարվեն դրանց արժեքը։ Այսինքն իրավունք է վճարումը, հիմա հանձնվելու հնարավորությունը ես չունեմ։ Եթե չէ, պարտավորությունը, չէ, պարտավորությունը այլ ընդրանքային գործողությունների մեջ հնարավորություն է դարձնել, բայց դա պարտավորություն է, կամ սա պետք է անես, կամ սա պետք է։ Հիմա բայց արդեն եթե գեր վերջացել են, դառնում է այն մի տարբերակը։ Այո, ես դիտմեմ, որ չէ, ես էլ ասում եմ մի իրավունք։ Սա այն պահն է, որ պետք էր մտածել մինչև ուտելը, ես որովհետև երբ որ հրավիրում են հենց այդ պահին մեր բարևարկության համակարգը նաև դրա համար է, հա, որ պաշտոնատար անձի սկզբան է հասկանա, որ իրեն հրավիրում են իր պաշտոնի հետ կապված, վստահ եմ, եթե այստեղ կամ պաշտոն զբաղեցնող ընկերներ, իրենք էլ շատ լավ կհասկանան, իրենց որ մեկը լանչի է հրավիրում, ինչի համար է հրավիրում, էլի։ Եթե պետ ընդունված պրակտիկա, օրինակ հիմա պարոն Զադյանը Հոնկոնգի հակակոռուպցիոն և Մալայցիայի հակակոռուպցիոն մարմինների ղեկավարների հետ հանդիպման է, նախապես նաև գրություն են գրել, որ հակակոռուպցիոն կոալիցիան և ԻՀԱ-ն իր կողմից փոքր հուշանվերներ է պատրաստել, որ նախատեսումը հանձնել այդ մարմինի ղեկավարներին, որպեսզի, որովհետև ես հիշում եմ նախկին հանդիպումների ժամանակ մեզ հարցնում էին, արդյոք դուք համանման ինչ-որ բաներ պատրաստել եք, որ այդ մարդիկ իրանց պրոտոկոլով անցկացեն, մենք արդեն այդ փորձ ունեինք, իրաց տեղեկացրեցի, որ փոքր հուշանվերներ ունենք, եթե պետք է դուք ձեր պրոտոկոլով դա անցկացնելու եք, հաշվառելու եք, մարմնում եք ներկայացնելու, այս նախապես կատարվող գործողությունների շարքից էր։ Կարելի է պարոն Մինասյանի հարցի շարունակությունը, այդ փոքր նվերից գնանք մի հատ մեծ նվերի, վարչապետի ասուլիսներից մեկի ժամանակ հնչեց հետքի հետաքննությունը, որ մասնավոր ընկերությունը նախարարի նվիրել է բնակարան հիպոթեքային վարկի շրջանակներում։ Փաստը արկա է, ինչ ենք անել, որ այդ դեպքում ձեր կարգավորումը։ Կոնկրետ գործով որևէ գնահատական տալու սերն բահ կմնամ, որովհետև ծանոթ չեմ։ Շատ լավ, յուրաքանչյուր դեպքում, երբ որ մենք գործ ունենք արևույթ քրեական գործի հատկանիշների հետ, ապա այդ հանգամանքը կպարզվի քրեական գործի շրջանակում, քանի որ ես կոնկրետ դեպքին ծանոթ չեմ, կոնկրետ դեպքով իրավիճակը կամ այս պահի դրությունը չեմ կարող ներկայացնել, բայց ընդհանուր առմամբ, եթե այդ բնակարանը տրված է, եթե բնակարանը տրվել է եւ այն տրվել է պաշտոն զբաղեցնելու հանգամանքով պայմանավորված, ապա նվերների այս կարգավորումները գործում են, հետեւաբար պիտի
պետք է հասկանանք, խոսքը ինչ պատասխանատվության մասին է, պետք է հասկանանք նաև այդ բնակարանը երբ է տրվել, այդ ժամանակ արդյոք գործում էին նվերի արգելքի կարգավորումները, թե չէ, այդ ժամանակ քրեական որ օրենսգիրքն է ուժի մեջ եղել, ինչ հանցակազմ է, մի խոսքով շատ երկար հարցեր են, որը կարելի է պատասխանել միայն կոնկրետ գործով, միայն կոնկրետ գործով դատավորը, որը կքննի։ Հիմանգտեր կորումցեի կախարգետման խորգի նախարգահարնան և երաշխավորը է, հիմա ինչ պետք ամեն, ինչ ինձ նվեր չտվետ Արսենյանը։ Այդ երևի իրենից հարցնեք, իսկ մնացած մասով ձեր հարցին արդեն իսկ պատասխանեց։ Դա հարգելի գործընկերներ, այլ հարցեր ունենք։ Ես հա համեցեք։ Ներկանար ներկայացման հետ կապվածում ենք, պրակտիկայում շատ հարմարավետ համացանցային համակարգում ենք ես ուղղությամ, ինձ հայտարարագրել ենք ներկայացնում հետ կապված, բայց ի տարբերություն պետքի վերջիներից դրած համակարգի էլեկտրոնային ստորագրությամբ մեր հայտարարագրերը չեն վավերացվում։ Այսինքն ցանկացած դեպքում մեր անձը հաստատող փաստաթղթի կողմից և մեր ընդհանուր վավերացման խնդիր ունենք, ինչու որ իմ կարծիքով հետագայում կարող է այդ որոշակի նույնականացման հետ կապված խնդիրներ առաջացնի, ներառյալ ցանկացած հարցակման պարագայում իմ անունից ինչ-որ մեկը ցանկացած այդ արագի ներկայացնի առանց ստորագրության։ Այդ մեկ հարց, երկրորդ հարց, նվերների հետ կապված ուղարկի ունեն, մենք արդյոք տարանջում ենք, որ ինչպես նշեցիք, ցանկացած գույքային առավելություն դիտարկում ենք նվեր, որը որ պաշտոնական անձը ստացել է իր պաշտոնական դիրքով պայմանավորված։ Արդյոք մենք տարանջատելու խնդիր չունենք բացառություն ըստ սուբյեկտների, ով այդ նվեր տվողը։ Տեսեք, դուք նշեցիք, որ եթե օտար երկրյա պետությանից նվեր ստացեք, ինքը նույն ռեժիմով կրում է, եթե մեր պետությանը նվեր տվողը։ Օրինակ, նույն սոցիալական երաշխիքները որոշակի պաշտոնատար անձի որ ունեն, վարչապետները կամ նախագահները ունեն հատուկ սոցիալական երաշխիքներ որոշակի գույքային առավելությունների, երբ որ պաշտոնավարոնը վերջանում է իրենց ու ուղղակիորեն պայմանավորված է նրանց պաշտոնական դիրքով։ Ներառյալ մենք ունենք դեպքեր, երբ որ որոշակի պաշտոնատար անձանց աշխատանքային ռեժիմը որոշակի գաղտնիությունը պարունակում և այդ գաղտնության ռեժիմով աշխատանքի շրջանակներում կարող է ստանանդավել և հայտարարագրելը, ներկայացնելը պետք է այս դեպքում բացառություն ունենա, ինքը գաղտնի ռեժիմով հայտարարագրելու ամբողջությամբ թափանցիկության ես միանշանակ կողմնակից եմ, բայց այդտեղի չի հորինվել օրենսդրի կողմից ներդրվել գաղտնության ռեժիմը որոշակի իրավահարաբերությունների դեպքում։ Հարցերս այսքանը, շնորհակալություն։ Երևի առաջնային ընդրադարձ կատարեմ հայտարարագրերի հետ կապված։ Համանախ հայտարարագրերի հետ կապված ստուգում է իրականացվում նորահամակարգ ներմուծվում անձի տվյալները և դրանք ներածվում են նաև չէ ընդհանուր բազաներից, բայց որպես ձեր կողմից հնչեցված առաջարկություն ինձ թվում է այս հարցը կարելի է նաև քննարկման առարկա դարձնել հանձնաժողովի կողմից, որպեսզի էլեկտրոնային ստորագրությունների հարցը քննարկվի։ Շնորհակալություն դրա համար, այս դիտարկումները մենք գիտություն կունենանք։ Եվ նաև գաղտնիության ռեժիմի հետ կապված ներկայիս հաշվառման կարգը նման հնարավորություններ նախատեսում է, այսինքն կան անձինք, որոնց գործունեություն է գաղտնի, կան անձինք, ովքեր իրենց շրջանակներ մտածված նվերների հետ կապված հրապարակային տվյալներ տրամադրել է պետության անվտանգության տեսանկյունից նպատակահարմար չէ, այսինքն այս գաղտնիության ռեժիմը որոշ չափով նախատեսել են, ճիշտ ասած կարգերը իրենք կատարելագործելու անընդհատ միտումներ ունեն, մենք դրանք քննարկում ենք գործող օրենսդրությունների շրջանակում, այսինքն վերջին փոփոխությունների կատարման տեսանկյունից, այս հարցը նաև կքննարկենք ավելի խորուստ ուսումնասիրություն իրականացնենք, նաև եթե հնարավորություն ունենք այլ պետությունների միջոցով
միջազգային կազմակերպությունների փորձերի ուսումնասիրության հիման վրա ինչ սկզբունքների հիման վրա է դա իրականացվում, ու այս հարցը ևս կենտրոնում է գիտություն առավել ապահով գաղտնիությունը ապահովելու տեսանկյունից, որ ոչ հասարակության շահ այստեղ վնասվի, ոչ էլ համապատասխան անվտանգային խնդիրները լինեն։ Շնորհակալություն։ Շատ լավ, ձեր թույլտվությամբ ես անդրադառնամ ձեր հարցի մնացած հատվածին, հա, արդյոք տարանջատում ենք սուբյեկտների կամ բացառություններ, թե չէ, այդ բոլոր հարցերը օրենքով հստակ կարգավորված են, նվերի անթույլատրելիության պաշտոնական պարտականությունների հետ կապված նվերի ոչ թույլատրելիության կանոնից մենք ունենք հստակ 4 բացառություն, այդ բացառություններից մեկը արարողակարգային նվերներն են, օտարերկրապետությունների միջազգային կազմակերպությունների, մյուսը պետական պաշտոնական այցերի միջոցառումների գործողումների ժամանակ տրվող նվերը, հետևաբար եթե մեր պետական նվերը տրվել է այս կանոնի շրջանակում, կարող է դիտարկվել որպես թույլատրելի, սովորաբար տրվող հյուրասիրություն է, եւս սրանց շրջանակում է կրթաթոշակը դրամաշնորը, եթե տրված է մրցույթի մյուս մասնակիցների հետ նույն պայմաններով, եւ վերջին օրենսդրական փոփոխություններով մենք ավելացրինք որպես պետական պարգև խրախուսանքի միջոց տրամադրվող գույքը, ինչ վերաբերում է որոշակի սոցիալական աշխիկներին, որոնք տրամադրվում են պաշտոնատար անձանց, ապա դրանք հստակ օրենքով սահմանված կարգով տրամադրվող երաշխիքներ են, որոնց նվեր համարելու և դրանց անթույլատրելիության հարցերը կարծում եմ չեն կարող և չպետք է ծագեն, որովհետև դրանք հստակ իրավական հիմքով են տրված և դրանք տրված չեն որպես նվեր, հա։ Պետական պարգևների հետ կապված մենք որոշակի խնդիր ունեինք, տարընկալման վտանգ ունեինք, դրա համար հստակեցում ընտրել ենք, բայց եթե սոցիալական երաշխիքների պաշտոնատար անձանց վարձատրության համակարգի մասին ենք խոսում, դրանք համապատասխան ակտերով կարգավորված են և կարծում եմ չպիտի լինի խնդիր, իսկ աշխատաժամանակի ռեժիմի հետ կապված գաղտնիության արդեն արձագանքեց գործընկերս ԿԿՀ-ից, մենք այս նախագծով ևս որոշակի հստակեցում ենք արել նաև կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի մեր գործընկերների առաջարկով, որ նվերների հաշվառման կարգերով որոշակի առանձնահատկություններ կարող են սահմանվել առանձին պաշտոնների առանձնահատկություններով պայմանավորված որոշակի տեղեկատվության մատչելիության հետ կապված, այսինքն համապատասխան հիմքերը ներդրված են այդ առումով։ Եթե մենք մի կողմ դնենք իրավական կարգավորումները և անցնենք պրակտիկյան օրինակ բերենք, եթե դրենք դեպքը արկա է, նվերը ստացա թույլատրելի բնականաբար նվերի մասին ախոսքը, նվերը ստացվել է, գրանցվել է, հաշվառվել է ռեեստրում և հանձնվել է գլխավոր քարտուղարի մարմին կամ համապատասխան պաշտոնական անձին, ինձ հետաքրքրում է կոնկրետ քայլերը, հերթակայլերի հերթականությունը, եթե դրենք ինչ կարգավորումա քարտուղարը հայտնում է, եթե դրենք որպեսզի տվյալ նվերը հանձնելի ժամանակավոր պահպանման, հա, կամ ինչ փաստաթղթավորման, որտեղ ըստ նախագծի նախատեսվում էր, որ հանձնվելուց հետո է անցկացվելու փորձաքննություն, որպեսզի այդ նվերի որակը, իսկությունը, արժեքը գնահատվի, հիմա կոռուպցիոն ռիսկերի բացահայտման, եթե նպատակից, եթե մենք իմ մտահոգությունը ինչ ունա, ենթադրենք քարտուղարը հանձնեց, պահպանում այդ ընթացակարգը, արդյոք այդ նույն նվերն է փորձաքննության ենթարկվելու, որը ինքը հանձնեց, եթե որևէ փաստաթղթավորում չի եղել և չի փաստվել դրա բնօրինակ լինելը կամ դրա արժեքը, այսինքն հասկանալ եք կոռուպցիոն ռիսկերը մինչև այդ պահպանման կետի ընդունող անձ, շատ մեծ շրջանակ է մարդկանց, ով առանջվելու է այդ առանց որևէ փաստաթղթավորման, և այդ գույքը չունի իսկություններ, ես ենթադրենք իսկական Ռեմբրանտներ, մինչև հասա փորձակնություն դարավ ինչ-որ կենտրոնի օրինակ կամ այլ ինչ-որ մի բան, այս առաջի հարցն է, հա, երբ որը պարունակում է նաև ենթահարց, ինչ կարգով է այդ առաջի գլխավոր քարտուղարը արձագանքում, որ ժողովուրդ ունենք, եկեք, վերցրեք, տարեք, եթե համապատասխան փաստաթղթավորումը միայն օֆիցիալ դառնում փորձակնության եզրակացության հիման վրա, այսինքն և որ արդեն գնահատվել է այդ ապրանքը, որը որ ժամանակավոր պահպանության առանձնվել, և երկրորդ հարցը ռեեստրի վերաբերյալ, միայն ԿԿՀ-ի
վերաթողնել դա մի քիչ ըստ ինձ, այսինքն եթե մենք հետևում ենք քաղաքական եւ թափանցիկության, կգան գրանցից իրագործ արեց, վերահսկեց ամեն ինչ բարձա։ Հետագան, ենթադրենք այդ ճուրթի մասնակցեց, գնվեց, ինչ գնով վաճառվեց կամ ում յուրացել, ինձ թվում է ռեստրը պետք է վերջնակետնել ցույց տա, այսինքն ոչ միայն սկիզբ, այն նվերը գրանցեց, այլ հետագային ճանապարհը եւ ճակատագիրը, այսինքն ինքը վաճառվեց, այն բուրքը փոխանցել, չգիտեմ, բայց բյուջեին, ինչ որ նվիրատվություն ձեւ մոտավորապես մեխանիկական հարց են այն ձեր աշխատանքը։ Շատ լավ, ես երևի սկսեմ, ոնց անենք, դուք լրացնեք, դե լավ, դուք սկսեք, ես լրացնեմ։ Շնորհակալություն Դիկին Կարապետյան, ես գիտեմ, որ դուք շատ սերտ համագործակցում եք մեզ հետ որոշակի հարցերի շրջանակներում, որ ձեր մոտ առաջանում են։ Նայեք, ես նորից նշել եմ, որ այդ նվերների հաշվառման հանձնման կարգերի մեջ մենք ևս խնդիրներ տեսնում ենք, և հենց նվերների հանձնման գործընթացում, որը նաև կոռուպցիայի կանխարգելման հաստատաշողի ընդունած որոշման կարգով նախատեսվեր, մենք այս հարցը ևս բարձրացրել ենք, որ հանձնման ընդունման գործընթաց պետք է ինչ-որ ձևով կարգավորվի, այդ թվում հանձնման ընդունման ակտի կազմման կամ չգիտեմ այլ ընդհանրակարգերով, այսինքն սրանք բոլորը քննարկում են, մենք այդ փոփոխությունների փաթեթը մշակել ենք մեր գործընկերների հետ քննարկելու ենք, այսինքն ձեր կողմից բարձրացված հարցերը արդեն իսկ մեր կողմից ևս վերհանձնվել են և ուշադրության ենք են շնորհակալություն ուղղել ևս մեկ անգամ բարձրաձայնվել եք, որոշ հարցեր կարգավորվում է նախատեսում է տնօրինման կարգերով նախատեսված ձևերով, համենայն դեպս հենց հանձնման գործընթացը, որ դուք նշել եք, որ անձը հանձնում է գլխավոր քարտուղարին կամ հավասարեցված իրավազոր այլ պաշտոնատար անձի, իսկ վերջինս պետք է փոխանցի այդ փոխանցման գործընթացը, ինչպես կազմակերպի, որտեղ դուք ասում եք տեխնիկական հարցը, բայց մենք գտնում ենք, որ դա նաև իրավական որոշակի հետևանքներ կարող է առաջացնել, այդ թվում գույքի կորուստման դեպքում պատասխանը եւ այլն եւ այլն, այդ հարցերի բխող այլ ենթահարցեր են մեր մոտակում, ես ասում եմ դա, այդ գտնվում է նաև մեր քննարկման տիրույթում գտնվում, շնորհակալություն, իսկ ռեստրի գործիքակազմը, որ ավելացնենք վերջնակետը, սա ևս շնորհակալություն այդ հարցը, որ բարձրացնել համար, սա ևս կքննարկվի հանձնաժողովում, կբարձրաձայնեն այդ հարցը, որ բարձրացրել է, որտեղ դվում է, թե ճիշտ եք ասում, տրամաբանական ինչ-որ չկտրտվի, հասցնի, համենայն դեպս դա կքննարկենք, շնորհակալություն։ Շատ լավ, ես միայն մի երկու բան ավելացնեմ, հա, նայեք, եթե ԿԿՀ-ի ռեստրում ավելանա նաև այս նվերների տնօրինման գործընթացը, մենք այդտեղ որոշակի խնդիր կունենանք, որովհետև պաշտոնատար անձը էլ այդ տեղեկատվության տնօրինողը չի, որ ինքը հաշվարի, բայց ինչպես նշեցի, պետական գույքի կառավարման կոմիտեի հետ մենք խոսում ենք այս գործընթացի նաև որոշակի թափանցիկության ապահովման և այս համակարգերը հետագայում փոխկապակցելու մասին, ու շատ հավանական է, որ այդ համակարգերի փոխկապակցությամբ կունենանք այն, ինչ ուզում ենք։ Ինչ վերաբերում է հանձնումից հետո այս գործողությունների իրականացում, այստեղ իհարկե մենք ունենք այդ խնդիրը կապված նրա հետ, որ մինչև պետությանը հանձնման պահը կարգավորում է կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի կողմից, իսկ պետությունը հանձնելուց հետո արդեն կառավարության որոշումներով, հիմա մենք այս նախագծերով շատ մանրամասն արդեն կարգավորել ենք պետությանը հանձնելուց հետո ինչ է լինելու, և կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի հետ կարծում եմ կարգավորենք ամբողջությամբ նաև այն բաց հարցերը։ Ինչ վերաբերում օրինակ նվերի արժեքի հետ կապված պարտադիր փորձակնություն եւ այլն, իրականում նման հարցեր չեն նախատեսվում մեր կարգերով, այդ լիազոր մարմինների կարծիքը ժամանակավոր պահպանության եւ այլն այլ հարցերի հետ է կապված, հա, ու նաեւ նախատեսված է օրինակ նույն գույքը վաճառքի դնելուց կամ լիազոր մարմնի խորհրդատվության համար կարծիքի դիմելուց, նաև ռեստրում առկա տեղեկատվությունը ևս որպես նվերենույն ականաստող ներկայացվելու է, նաև նվերների ռեստրում, ինչպես գիտենք, նաև պարտադիր է, որ նվերների լուսանկարներ որոշակիորեն տեղադրվեն, ուղարկվեն, այսինքն այս մասով կարծես թե որոշակի գործիքակազմ ունենք, բայց ես էլ եմ կիսում կարծիքը, որ այս ամբողջ պրոցեսում նվերի պահպանման, ամբողջականության, հատկանիշների պահպանման հետ կապված հարցերը շատ կարևոր են, դրա համար օրինակ մենք մինչև վարչապետի աշխատակազմ ներկայացնել, նաև այս մասով հստակեցումներ արեցինք նախագծերում, կապված նվերը պատասխանատու պահպանության հանձնելու հետ, մինչև այս տնօրինման եղանակի ընտրությունը, ճիշտ է, սա ընդհանրապես մի քանի օրվա պրոցես է ենթադրում, բայց նույնիսկ այդ մի քանի օրում կարող էր նվերի հետ որոշակի ոչ թույլատրելի գործողություն կատարվել, դրա համար մենք հստակեցնում ենք, որ փուլում ով է պատասխանատու լինելու այդ նվերի համար,
կարծում եմ ԿԿՀ-ի կարգից էլ հստակ է, որ նվերի գլխավոր քարտուղարին հանձնելու պահից մինչև պետությանը հանձնելու պահը գլխավոր քարտուղարն է պատասխանատու, պաշտոնատար հանձնել պատասխանատու է համապատասխանաբար մինչև գլխավոր քարտուղարին հանձնելու պահի համար։ Շնորհակալություն հարգելի գործընկերներ, որ սկզբում ասում եմ եւ նույն այս այն ոլորտներից է, որ ինչքան էլ աշխատենք, միշտ լինում են հարցեր, որ լրացուցիչ քննարկման կարիք ունեն, ընդամենը փոքր քննարկում է շարգրի կողմերի հետ, բայց արդեն ինչքան լրացուցիչ եւ հավելյալ քննարկման կարիք ունեցող կետեր մեզ համար առանձնացրեցինք, որ պրակտիկայում են իհարկե այդ խնդիրները առաջ գալու եւ կիրառողների կողմից եւ նրանց, ովքեր պատասխանատու են վերահսկողության իրականացման։ Ձեր շնորհակալություն ձեր ակտիվ մասնակցության եւ ներդրման համար եւ մեր գործընկերներին քաղաքասարակությունից, մասնավոր սեկտորից եւ պետական կառավարման համակարգերից առանձնատուկ շնորհակալություն օրենս իրավական ակտերը գործարկող եւ կիրառող մարմիններին, հարթադաչի նախարարության եւ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովին, մեզ նորից լիքը նյութ տվեցին աշխատելու եւ քննարկելու համար։ Այսքանը, շնորհակալություն, եթե դուք ավելացնելու բան ունեք, Տիկին Գերամյան։ Թերևս ես էլ միայն շնորհակալություն հայտնեմ հարգելի գործընկերներ բոլորիդ, ձեր շատ հետաքրքիր հարցերի համար շատ շնորհակալություն, շատ բազմազան հարցեր քննարկեցինք այսօր, ճիշտ է մեր հիմնական թեման պիտի լիներ նվերների տնօրինման գործընթացը, ու կարծես այդ գործընթացի հետ կապված միայն մի հարց ունեցանք, բայց նվերների հետ կապված բոլոր քննարկումները կարծես թե բոլոր ճանապարհները տանում են դեպի Ռոմ, հա, բոլոր քննարկումները տանում են դեպի իրականում ընդունել, չընդունել եւ նվերի թույլատրելիության ինչը լիովին հասկանալի է, որովհետեւ նվերների տնօրինման գործընթացի շահառուները գուցե ավելի նեղ են, հա, ու քանի որ այս կարգավորումները դեռևս չեն գործում, գուցե այդքան էլ պարզ չի դրանց իրական ազդեցությունը հետագայում մեր կյանքում։ Բոլորիդ շատ շնորհակալություն, եւս մեկ անգամ շնորհակալություն այ այն բոլորի առաջարկների համար, որոնք ներկայացվել են փորձագիտական վերլուծությունների շրջանակում։ Այս ինստիտուտը բնականաբար դեռևս շարունակաբար կատարելագործվելու է, մինչև ունենանք գոնե այնպիսի ինստիտուտ, որը մեծամասամբ այսպիսի տարընկալումներ ու հարցեր չի առաջացնի։